Իրականում չեմ մեջ Ադրբեջանը նույն քայլերն էի կատարում, ինչը իր մեծ եղբայր Թուրքիան հարել, եւ այս ծրագիրը, այս մեծ ծրագիրը ինքը նախատեսված է եղել եւ դեռ վաղուց եւ խորհրդային Ադրբեջանը արդեն անկախությունից ամիջապես հետո սկսել է այն նույն ոճով, որ ինչը կատարել է իր Թուրքիան։ Հետևաբար մեզ համար այո, պարզ է, եւ նաեւ Թուրքիայում մենք ամեն օր շարունակաբար այսօր էլ տեսնում ենք, որ այդ վիճակն է եւ կանգ չի առել, այսինքն այդ հայկական հուշարձանների ոչնչացումը կանգ չի առել։ Եթե 1915-ին, այս ամիջապես ցեղասպանությունից հետո, դա գրում էր, ասենք, յուղական եկեղեցիները այրում էին, թալանում էին եւ բանակը եւ բնակչությունը, դրանից որոշ ժամանակ անց, երբ արդեն սկսեցին այդ եկեղեցիները օգտագործել որպես պահեսներ, ախորներ եւ այլ դիպի կառույցներ, 50-ականներին նորից ալիք սկսվեց պետական եւ արդեն պետական ամենաբարձր մակարդակով եւ բանակի ներգործությամբ սկսեցին արդեն ոչ թե միայն գյուղական եկեղեցիները, այլ գյուղերից դուրս գտնվող եւ ավելի այսպես պինդ կառուցված եւ միջնադարյան, որոնց հնարավոր չէր բարձ գյուղացիների ուժերով ավերել, այլ պայթեցումներով եւ բանակի ռմբակոծումներով եւ ամբողջ բանակի ուժը ներգրավելով ավերեցին, նույն այդպիսի մենք ականացնես ենք եղել այդպիսի իրավիճակի հենց Նախիջևանում, երբ որ համատարած Նախիջևանի տարածքում ադրբեջանական իշխանությունը հիմնահատակ ոչնչացրեցին հայկական հուշարձանները, եւ դրա ամենավերջի կետը եղավ Ջուղայի խաչքարերի գերեզմանոցը, որը եւ բանակի ուժով ավիրեցին եւ ամբողջ քարերը փշրանքների դարձրեցին։ Հետեւաբար եւ Թուրքիայում եւ Ադրբեջանում նույնական են հայկական հուշարձանների ոչնչացումը։ Այստեղ մենք թեգուզ տարբեր ադյաններ, միջազգային ադյաններ պետք է այո մեր ձայնը հասանելի դարձնենք, որը նաև կատարվել է վերջերս Ադրբեջանի դեպքում, եւ նաև պետք է մենք այդ նույն ադյաններին դիմենք Արևմտյան Հայաստանի դեպքում, որովհետեւ նույն Թուրքիան ինքը Լոզանի պայմանագրով ինքը պարտավորվել էր հայկական եւ փոքրամասնությունները եւ գերեզմանոցները եւ եկեղեցիները եւ հուշարձանները պահպանել, որը չի կարարել, բայց նաեւ միջազգային ադյաններին պետք է հասկացնենք, որովհետեւ փորձը նաեւ այսօր ցույց է տալիս, որ հայկական հուշարձանների պահպանության միակ ձևը դա այդ հուշարձանների, այդ մշակույթի, այդ ժառանգության ստեղծող ժողովրդի այդ տարածքում իր բնիկ, իր հայրենիքում ազատ ապրելու, անխաթար ապրելու իրավունքի ապահովումն է, նա է իր ժառանգության տերը եւ նա է միակը, որ կարողանա այդ ժառանգությունը պահպանել քարագլուխում կամ փարուխում։ Մի օր թեկուս Ադրբեջանը մուտ կորզես տեսանք փարոխում եւ ինչ կատարվեց հենց փարոխի գերեզմանոցում եւ քարագլուխի հենց միջնադարյան գերեզմանոցում, այդ խաչքարերի այդ գերեզմանոցում այդ նույնը կատարում են։ Ես կարծում եմ պատմության այդ հատվածը Ադրբեջանը նորից փորձելու է կամ եւ արդեն շարունակում է ավերել, իսկ մեզ մնում է այդ տարածքից թեգուս թղթի վրա մեր պատմության մի հատվածը թեգուս թղթի վրա փրկելը։